Սպորտային մարմնամարզության աշխարհի առաջնությունում Հայաստանի հավաքականը 1 ոսկե և 1 բրոնզե մեդալ է նվաճել։ Անկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ մարմնամարզությունից աշխարհի չեմպիոնի կոչումը նվաճել է Տոկիոյի օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր, Եվրոպայի չեմպիոն 2022 թվականի Եվրոպայի փոխչեմպիոն, Եվրոպական խաղերի չեմպիոն աշխարհի գավաթակիր Արթուր Դավթյանը, իսկ 38-ամյա Հարություն Մերդինյանը 3-րդ տեղն է զբաղեցրել կարիերայում 2-րդ անգամ հրճակվելով աշխարհի առաջնությունների բրոնզե մեդալակիր։ Կարողացանք այսօր ամբողջ աշխարհին ցույց տալ, որ կրտնաջան աշխատելու նվիրվածության և աշխատասիրության արդյունքում հնարավոր է ունենալ այսպիսի փառահեղ հաղթանակներ։ Ասում ենք, չենք հավատում, հարց տվեցին, ինչի չենք հավատում, որտեղ շատ բարդ է, շատ դժվար էր, կոնկրետ ոսկու համար, ոսկու հետ կապված, որ մեդալների գնում էինք, հաստատում էինք, ներկայի աշխարհի չեմպիոնն էր, հենց Ֆիլիպինցին, որ երկրորդ տեղը գրավեց։ Գնահատականները բարձր էր, ինքը արդեն ստացել էր բարձր գնահատականը, ի պատիվ Արտուրի, որը արդեն տեսնում էի, դե մեդալը ինքը չուներ աշխարհի առաջնությունից կոնկրետ մեդալ, ուրիշ մարզիկ կմտածեր, թեկուզ երկրորդ տեղ, իրոք շատ բարձր արդյունքը, բայց ինքը հենց այդ հատկը, որ կատարեց իր այդ դեմքից, որ գնաց ինքը չեմպիոնության վրա, շատ լավ է։ Սա այն է, ինչի մասին բոլորս երազում ենք, նշում է Լիվերպուլից վերադարձած պատվիրակությունը։ Արթուր Դավթյանն էլ անկեղծանում է, ուրախ է, որ կարողացավ սառույցը կոտրել և ոսկե մեդալ նվաճել։ 2023-ը կարևոր տարի է, փորձելու են օլիմպիական վարկանիշներ ձեռք բերել, ընդգծում են մարզիկները։ Ես աշխարհի առաջնությունից մեդալ չունեի, միանգամից ոսկե ունեցա, օլիմպիական խաղերից ունեմ բրոնզե մեդալ, ձգտելու եմ ոսկե մեդալ նվաճեմ։ Մյուս տարվանից կարևոր տարի է, մյուս տարի ռեյտինգավոր տարի է լինելու, պետք է կանանք վարկանիշ ձեռք բերենք օլիմպիադային, ու դրանից հետո արդեն երբ որ վարկանիշի ձեռքը բերենք, արդեն կպատրաստենք օլիմպիական խաղերի։ Շատ ուրախ եմ, որ այս տարիքում կարողանում եմ մասնակցել մրցումների, նվաճել բարձր հարկի մեդալներ, բայց կրկնակի ուրախ եմ, որ բացի բրոնզից ոսկի մեդալ էլ ունեցանք, 39 տարի պատմություն ունի, շատ զգացմունքային էին մրցումները, ճիշտ ասած կանգնելուց հետո, որ հասկացանք, որ հաղթեց Արտուրը, տրիբունից ուզում էինք ներքև իջնենք միանգամից, գրկախ առնվենք, որտեղ զգացմունքները անկրկնելի են։ Ամենից էլ վարթա, ամրցակցությունը, տղերքին կարևորը նենց են ճանաչում ընդեղ, ծոր աշխարհի չեմպիոններ ու տենց էլ կա էլի, շատ ուժեղ են մերոնք։ Մարմնամարզության ֆեդերացիայի նախագահի խոսքով այս տարի բյուջեն ավելացել է 30 միլիոնով, իսկ թե որքան գումար է կազմել ընդհանուր առմամբ, դժվարացավ պատասխանել։ Տղաներին դիմավորելուց հենց օդանավականում նորից տենց կարճ այդ թեմայի խոսակցություն ունեցա ես պարոն Գիլյանի հետ, այո, կա նախնական պայմանավորվածություն, որ եկող տարվա բյուջեն այս մեր տղաների արդյունքներից հետո էլի շոշափելի կբարձրանա։ Նշենք նաև, որ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Կարեն Գիլոյանն ավելի վաղ տեղեկացրել էր, որ 2024-ից 2025 թվականներին նախատեսվում է շահագործման հանձնել մարմնամարզության 2 մարզադպրոց։ Անիմնացականյան, Ժորհով Սեփյան, Իրական Լուրեր։